Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, այսօր մեր տաղավարում հյուրն կալել են քաղաքագետ Լիկա Թումանյանին, բարև ձեզ, Լիկա Թումանյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Թումանյան, եթե հանրաքվեի արդյունքները այնպիսին լինեն, որ այնուամենայնիվ սահմանադրական փոփոխություններ լինեն, այդ դեպքում կարելի է ասել, որ արդեն սահմանադրությունը այս դեպքում կլինի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հակով։ Կարծում եմ, որ եթե հանրաքվեն այնուամենայնիվ անցկացվի, ապա պիտի որ կանխատեսելի ելքով անցկացվի, հակառակ դեպքում մենք կտեսնենք, որ Նիկոլ Փաշինյանը ամեն կերպ կփորձի խուսափել հանրաքվեն անցկացումից, ինքը կգնա դրա անցկացմանը միայն այն պարագայում, եթե ունենա հստակ երաշխիքներ, որ իր մոտ կստացվի ստանալ անհրաժեշտ ձայների քանակը, և իհարկե կարող ենք ասել, որ իր հակով կլինի արդեն և սահմանադրական դատարան որները և բոլոր ճյուղերը իշխանության արդեն իր գրպանում կլինեն, բայց անգամ եթե մենք դիտարկենք տարբեր սցենարներ սահմանադրության հանրաքվեի վերաբերյալ, մենք վստահորեն կարող ենք ասել, որ ցանկացած որոշում, որ այսուհետ կկայացվի այդ նորընտիր սդ-ում, լեգիտիմ չէ, վավեր չի լինելու։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ունի այդ երաշխիքները։ Ես կարծում եմ, որ երաշխիքների վերաբերյալ ինքը ունի որոշակի կասկածներ, հակառակ դեպքում ինքը կոչ չէր անի արտասահմանում բնակվող մեր քաղաքացիներին գալ Հայաստան և քվեարկել, դա նշանակում է, որ ինքը վստահ չէ, որ բնակչությունը կգա անհրաժեշտ քանակությամբ։ Եվ խնդիրը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է կոնկրետ հենց, հա, մենք գիտենք, որ առհասարակ հանրաքվեներին ժողովրդը քիչ է մասնակցում, որովհետև և ոչ միայն Հայաստանում, դա այդպես է հիմնականում բոլոր այն երկրներում, որոնք անցկացնում են հանրաքվեներ, իրենք մասնակցության խնդիր բոլորը ունեն, և վերջին հանրաքվեն, որ մենք անցկացրինք, հաջողվել էր իմի վերել 50%-ին, ոչ ավելին, այս պարագայում խոսքը ընդամենը 25%-ի մասին է, դա նվազագույն շեմն է, որը պիտի անցնի, և անգամ այդ շեմը 648,000 ձայնը շատ դժվար կլինի հավաքել, որովհետև Նիկոլ Փաշինյանը շրջապ հասկանում է, որ արդեն չունի այն համատարած աջակցությունը, որ ուներ օրինակ 18 թվականին, եթե 18 թվականին սա անցկացներ, իհարկե ավելի հավանական կլիներ և ավելի հեշտ, բայց դրանից իմաստը չէր փոխվի, սա միևնույն է ոչ լեգիտիմ պրոցեսը։ Տիկին Թումանյան, եթե խոսում ենք այն մասին, որ ամեն կերպ այսօրվա իշխանությունը ցանկանում է ճնշումներ գործադրել սահմանադրական դատարանի, նախագահի և մյուս դատավորների նկատմամբ, եթե այս գործողությունը հանրաքվեն չունենա իր արդյունքը, օրենք խախտելով, բայց միևնույն ժամանակ օրենքի սահմաններում, ինչ քայլերի հնարավորություն ունի իշխանությունը, որովհետև այսօր էլ մենք խոսում ենք, որ հանրաքվեն իրականացվում է ապօրինի ճանապարհով, բայց միևնույնն է իրենք բերում են օրենքի այդ հոդվածները։ Իրենք ստեղծում են ոչ թե օրինականության հենք, այլ իրարամերժություն են առաջացնում հենց օրենսդրական դաշտում, իրավական դաշտում, ինչը ասում սահմանադրության առաջին իսկ կետը, որ Հայաստանը հանրապետությունը ժողովրդավար և իրավական պետություն է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իր իշխանության հանդերձ հակասություն է մտցնում ժողովրդավարության սկզբունքի և իրավականության սկզբունքի միջև, ինչը նոնսենս է։ Իրենք ոչ թե իրարամերժ հասկացություններ են, այլ փոխլրացնող և իրարահենվող հասկացություններ են։ Իրավական պետությունը չի կարող չլինել ժողովրդավարը, և ժողովրդավար պետությունը չի կարող չլինել իրավական, ինչը նշանակում սահմանադրական դատարանը և սահմանադրությունը խանգարում է ժողովրդի կամ արտահայտմանը, սա նոնսենս է։ Սա անտրամաբանական բացատրություն է, որը պոպուլիզմի դաշտից է, ինքը առաջացնում է էմոցիա և զրկում է մարդկանց մտածելու ունակությունից, այսինքն ոչ թե զրկում է սկզբանե, պարզ է, որ մտածող մասան այնուամենայնիվ մտածում է, ինքը զրկում է քննական մտածելակերպի հենքից, այսինքն ով դեմ է հակաժողովրդավարը, ով դեմ է հակահեղափոխականը, ով դեմ է մերը չի, այսինքն կտրուկ փակում են որևէ այլընտրանքի անգամ մտածելու դրա մասին որևէ ճանապարհ։ Ինչ վերաբերում է այս պրոցեսի հնարավոր ելքերից, երբ որ դուք հարցնում եք կհաջողվի թե չի հաջողվի, կարևոր չի այլևս, կհաջողվի թե չի հաջողվի, բուն հանրաքվեի անցկացման փաստը հակաօրինական ճանապարհով արդեն անիմաստ է դարձնում մնացած բոլոր պրոցեսները, կլինի այո թե ոչ, կլինի արդեն մասնակցություն թե չի լինի, դա արդեն կարևոր չէ,
Կարևորն այն է, որ մենք հատեցինք այն կարմիրկիցը, որից հետո Հայաստանի Հանրապետությունը զրկվելու է այն իրավունքից, որ ունի միջազգային կառույցներին կոչվել ժողովրդավարական երկիր, իրավական գործընկեր, դաշնակից, որը ունի ձայնի իրավունք միջազգային կառույցներում, որը ունի միջազգային տրանշերին եւ միջազգային տնտեսական ներդրումներին որոշակի հասանելիություն, վարկերի հասանելիություն, այս պրոցեսից հետո այլևս միջազգային կառույցները չեն նայելու ինչպես ընթացավ այդ հանակվեն, քանի որ կամ պրոցեսը օրինական չէ։ Բայց այստեղ պետք է հասկանալ մի բան, երբ որ մենք անթադ խոսում ենք արևմուտքի եւ միջազգային կառույցների մասին, առանձնապես մեծ հույսեր պետք չի կապել իրենց հետ, որովհետեւ եթե ելնենք այն կետից, որ Նիկոլ Փաշինյան իշխանության է եկել արևմտյան քաղ տեխնոլոգիաներով, իսկ դա ակնհայտ է, որովհետև սա գունավոր հեղափոխությունների հատկանիչներով իրականացված պրոցես է, եթե հասկանում ենք, որ սա արևմտյան ձեռքն է, պայմանական նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի պայմանական չարաճճիությունների վրա եւ որոշակի անօրինականությունների կամ զանգվածային անօրինականությունների վրա չի լինի այն արձագանքը, որը մենք ակնկալում ենք կամ որևէ մեկը ակնկալում է։ Մենք չպիտի սպասենք որևէ լուրջ կշտամբանք իրենց կողմից, մենք չենք կարող սպասել լուրջ սանկցիաներ այս կառավարության նկատմամբ, որովհետև մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը բերվել է հենց այդ տեխնոլոգիաներով ինչ որ նպատակի համար։ Այստեղ է գալիս հիմնական հարցը, ի՞նչ նպատակի համար են թույլ տալիս Նիկոլ Փաշինյանին փոխել սահմանադրական դատարանի կազմը, փոխել սահմանադրությունը, վայելել բոլոր իշխանական ճյուղերի սերտաճյուղը, ինչի համար է դա։ Ինչի համար։ Արցախյան հիմնախնդիր։ Այսինքն, եթե անհրաժեշտ է արևմուտքի համար, որպեսզի Նիկոլ Փաշինյանը լինի գեր լեգիտիմ եւ դրանով են պայմանավորված նաեւ բոլոր տարատեսակ միջազգային կազմակերպությունների ռեյտինգային ցուցանիշները, որ ցույց են տալիս, թե կա տնտեսական աճ, կա IT զարգացում եւ այլն եւ այլն, այդ ամենը գալիս է ամրապնդելու, չէ՞, Նիկոլ Փաշինյանի լեգիտիմությունը։ Ինչի համար, որպեսզի ապագայում կայացվելիք ինչ որ որոշում, որը պիտի հաստատվի միգուցե նորից հանրաքվեով եւ ՍԴ-ով, որևէ մեկի մոտ միջազգային դաշտում կասկած չառաջացնի եւ լինի օրինական, եւ սա միանշանակ մեր պարագայում Արցախյան հիմնահարցի լուծումն է, որը որ թելադրվում է մեզ դրսից եւ դրա կամակատարը ստացվում է Նիկոլ Փաշինյանն է։ Ընտրության հանրաքվեի օրը նաեւ այդ ընթացքում պետք է լինի, դրանից առաջ պետք է լինի Արցախում ընտրություններ։ Այո, միաժամանակ համընկնում եմ։ Այո, Արցախում ընտրությունների քարոզարշավը եւ հանրաքվեի քարոզարշավը համընկնում են ժամանակայինով, եւ այս պատահական էր այս օրվա ընտրությունը։ Սա նույնպես հարցեր է առաջացնում, անկախ նրանից պատահական էր թե հատուկ էր արված, ես կարծում եմ, որ պատահականություն այստեղ չկա, որովհետեւ մենք նկատեցինք որոշակի շտապողականություն, եւ ինչ արագ բերվեց օրենքը, եւ ինչ արագ քվեարկվեց, չուղարկվեց Վենետիկի հանձնաժողով, շատ մեծ շտապողականություն դրսևորվեց, կարծում եմ պատահական չէ այդ զուգատիպումը իրար վրա, որպեսզի ներքաղաքական խնդիրներով եւ խնդիրներով զբաղված հանրությունը քիչ ուշադրություն դարձնի Արցախյան ուղղությամբ կատարվող զարգացումներին եւ քիչ զեվերված լինի այնտեղի ընտրությունների քարոզարշավին, եւ միգուցե քիչ զեվերված լինի նաեւ շուտով անցկացվելիք նորից բանակցություններ ունենք մենք։ Այսինքն շատ ավելի քիչ ժամանակ, քան 1 ամիս անց, պիտի տեղի ունենան նորից բանակցություններ Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Լիկա Թումանյան, երբ իշխանությունները փորձում են այս իրենց գործողություններին պատճառաբանություն ներբերել, ասում են, որ Հրայր Թովմասյանը այն մարդն է, ով մնացել է նախկին իշխանություններից, նրան էլ պետք է հերացնենք եւ գուցե իրենց կարծիքով դրանից հետո ամեն ինչ ավելի լավ կլինի, բայց միայն Հրայր Թովմասյանը չէ, կան էլի պաշտոնյաներ, ովքեր որ նախկիններից են գալիս, նույն Տիգրան Մուկոչյանը, դատախազը, նախարարներ ունենք, ովքեր որ նախկիններից են, ինչու նրանց դեմ էլ ինչ-որ քայլեր չի արվում, թե նրանք կարողացան իրենց այնպես պահել, որ հարմարվեն այսօրվա իշխանություններին։ Ես կարծում եմ, որ ձեր հարցը ռետորական էր, դուք ինքներդ էլ պատասխանեցիք։ Այո, սա երկակից ստանդարտների կիրառում է, սա երեսպաշտության դրսևորումներից մեկն է, ստախոսության դրսևորումներից մեկն է, սա ակնհայտորեն ի ցույց է դնում մեզ, որ այդ պնդումը սուտ է, խնդիրը նախքին լինելը չի, խնդիրը Նիկոլ Փաշինյանի հետ նույն տիրույթում գտնվելը չէ, խնդիրը իր կամքի չենթարկվելն է, դա է խնդիրը։ Այ հենց դրա համար օլիգարխներ արագ դառնում են գործարարներ,
Այն հենց դրա պատճառով որոշ պաշտոնյաներ շարունակում են պաշտոնավարել, որովհետև խնդիր չեն ստացում։ Հրայր Թովմասյանը խնդիրը առաջացնում, որովհետև այսօրվա դրությամբ հենց Հրայր Թովմասյանն է հանդիսանում մեր համանարության միակ երաշխավորը եւ ՍԴ կազմը։ Այլ երաշխավորներ մենք չունենք։ Այն համանարության, որը այլևս խանգարում է Նիկոլ Փաշինյանին, այն հենց դրա համար է Հրայր Թովմասյանի նկատմամբ հետապնդում իրականացում, ընդ որում քաղաքական հետապնդում, որովհետև այս պրոցեսները մենք չենք կարող անվանել իրավական պրոցեսներ, սա զուտ եւ բացահայտ քաղաքական պրոցես է եւ քաղաքական հետապնդում քաղաքական նպատակների լուծման համար։ Որևէ խնդիր չկա լուծել իրավական խնդիր բարելավել օրենսդրական դաշտը։ Բացարձակ հետևանքները իշխանությունների համար ինչպիսին են լինելու։ Նույնպես քաղաքական, քանի որ սա իրավական պրոցես չի, մենք մեր հետևանքները լինելու են նույնպես քաղաքական, այսինքն լինելու են միջազգային վարկանիշի անկում, այնուամենայնիվ լինելու է, մենք ունենալու ենք քաղաքական սիստեմի փոփոխություն, սա կարելի է իհարկե պայմանականորեն ֆորմալ անվանել հեղափոխություն, իսկապես սա հեղափոխություն է, երբ որ Հայաստանի Հանրապետության ժողովրդավար պետությունը վերածվում է տոտալիտար ռեժիմի, սա հեղափոխություն է ուղղակի հակառակ ուղությամբ, մենք հետ ենք գնում, մենք հիմա ավտորիտար ռեժիմի մեջ ենք եւ հետ են գնում դեպի տոտալիտար բռնապետություն ենք մենք գնում։ Ես չգիտեմ արդյոք ժողովուրդը հենց այս հեղափոխությունները ակնկալում Նիկոլ Փաշինյանից, բայց երբ որ ես տեսնում եմ, որ չկա հանրային լայն զանգվածային դիմադրություն այս պրոցեսների նկատմամբ, երբ որ լայն հասարակությունը չի հասկանում, չի ընկալում օրենսդրության, ժողովրդավարության, սահմանադրության բարերի իմաստը եւ այդ գործառույթների կարեւորությունը պետության համար եւ չի դիմադրում պետության հենքի կազմականման դեմ, ես կարծում եմ, որ այն հանրությունը, որը որ չի գիտակցում, միգուցե եւ արժանի չի ունենալ այդ ամենը, եւ միգուցե ճիշտ է այն, ինչ տեղի է ունենում մեզանում, միգուցե մենք պետք է ինչ-որ ժամանակահատված պատմական կորցնենք նորից պետություն, որպեսզի պայքարենք դրա վերադարձի համար եւ վերագտնենք այն արժեքները, որոնք այսօր կորցրել են։ Խորհրդարանական ընդդիմությունը սահմանադրական փոփոխություն, խորհրդարանական ընդդիմություն։ Չեք ընդունում, որ ունենք խորհրդարանական ընդդիմություն։ Խորհրդարանական ընդդիմություն։ Մենք ունենք ֆորմալ գործառույթներ իրականացնող խմբակցություններ, որոնք որ այսօրվա դրությամբ բացարձակապես ենթարկվող են Նիկոլ Փաշինյանի կամքին եւ շարունակում են իր գիծը։ Անկամ այս վերջերս, երբ որ մենք տեսնում ենք Էդմոն Մարուկյանի ելույթները եւ գործողությունները, մենք նորից գալիս ենք հասկանալու, որ իրական ընդդիմությունը խորհրդարանից դուրս է։ Ամեն դեպքում ընդդիմությունը, իրենց այդպես են ասում, որ ընդդիմություն են, այո, սկզբում բոյկոտում էին, դեմ էին արտահայտվում, խոսում էին ապօրինությունների եւ հակասահմանադրական գործողությունների մասին, որն իրականացնում է իշխանությունը, այսօր արդեն իրենք ասացին, թե ինչ են պատրաստվում անել, օրինակ Էդմոն Մարուկյանը ասաց, որ իշխանությունը սպասում է, որպեսի ճամբարներ լինեն, որի վրա հրետանիով գնամ, եւ իրենք չեն լինելու այդ ոչի ճամբարը։ Գագիկ Ծառուկյանն էլ ասաց, որ դեռ չեն որոշել, որ ճամբարում են լինելու, կամ ընդհանրապես լինելու են որևէ ճամբարում, թե ոչ, որովհետև եթե հակառակ բանը որոշած լինեին, մենք արդեն դրա մասին գիմանայինք քվեարկության ժամանակ։ Քվեարկությունը ցույց տվեց, թե իրենք որ ճամբարում են, ոչ ասելով մենք լեգիտիմիզացնում ենք հանակվեն եւ այոն։ Հենց դրա համար է իշխանությանը անհրաժեշտ ոչի շտաբը, որպեսզի պրոցեսը ֆորմալ առումով լինի արդար, որպեսզի իրավականությունը ֆորմալ այդ շղաշը պահպանվի։ Իսկ դրա փոխարեն Մարուկյանը ասում է, մենք ուղղակի չենք ուզում լինել թնդանոթ։ Իսկ մենք ուզում ենք, դե ասել է, որ ոչ չպետք է լինի։ Սա նույն բանը չէ։ Չէ, ձևակերպումը շատ կարևոր է։ Ինչու ոչ պիտի չլինի, որ դուք չդառնաք թիրախ, այսինքն նեղանձնային շահեր եք լուծում դրանով։ Սա այսինքն թիրախ լինելուց է վախենում լուսավոր Հայաստանը։ Իրականում, եթե դու անդիմության ներկայացուցիչ ես, դու պիտի խոսես պետական շահերի մասին, ոչ թե կուսակցության շահերի կամ վախերի մասին։ Ոչ չքարոզելը ընդամենը մի տրամաբանական բացատրություն կարող ունենա, որ ինձ համար ընկալելի եւ հասկանալի է, չլեգիտիմիզացնել հանրակրեն եւ այոն։ Եվ այս պարագայում մենք զավեշտալի իրավիճակ ենք ունենալու, որովհետեւ ես ուզում եմ տեսնել, թե ինչպես է իշխանությունը ձևավորելու ստիպված այդ ոչը եւ քարոզելու այդ ոչը։ Ես ուզում եմ տեսնել դա։ Դա օրենքի սահմաններում է, օրենքի սահմաններում, որը մեկը չի արգելում։ Դա իհարկե կազուս է, որոշակի, որովհետև չի կարող իշխանությունը քարոզել երբ, բայց իշխանությունը պարտավոր է ապահովել
բալանս, երկընտրանք, այլընտրանք, պարտավոր է ապահովել։ Ինչպես է ապահովելու այսօր, ինչպես է դա լինելու։ Ինչպես է դա լինելու, ով է դա անելու։ Այսինքն իրենք հնարավոր է ոչ ստիպված լինեն նույնպես դիմել արտախորհրդարանական որևէ ուժերից մեկին, որ քիչ թե շատ գտնվում է իր շարաբուղում, այսինքն ովքեր կլինեն այդ արտախորհրդարանականները, ավելի շատ պետք է հետևել ու տեսնել դրանք ովքեր են, որովհետև այն կուսակցությունները, որոնք որ կձևավորեն ի հետուկս հանակվեի այդ ոչ տապը, արդեն հասկանալի կլինի, թե ինչ շահեր են սպասարկում և ում կողմից են խաղվարում, որովհետև օրինակ, եթե Նիկոլ Փաշինյան ստիպված լինի դիմել ինչ-որ մի իր շարավիղում գտնվող արբանյակային որոշ կուսակցության, դա միանգամից ակնհայտ կդառնա, որովհետև նորից եմ ասում, դժվար է լինելու իրենց քարոզել ոչը, ինչպես են դա անելու։ Կամ կհասնի դրան, ու ինչպես հուսալի հարաբերականների կամ մնացած անդիմադիր կուսակցությունների վրա։ Թերևս ես դա եմ ուզում հարցնել, մինչև դրան արդյոք չեն հայտնվի քաղաքական ուժեր, ովքեր արդեն կլինեն ոչի ճամբարում։ Իրենք ստիպված են լինելու ձևավորել այդ ուժերը, թեկուզ օթից, թեկուզ ժամանակավոր, թեկուզ մի քանի օրական կուսակցություններ, կամ չգիտեմ, միգուցե ՀԿ-ներ կվերցնեն դա իրենց վրա, միգուցե հենց այն քաղ պաշտպանների և քաղ հասարակության ներկայացուցիչները, որոնք որ այսօր կորած են և չեն ներվում, միգուցե հենց իրանք դա անցկացնեն, շատ հետաքրքիր կլինի, եթե այդ բլոգը իրականացնի ոչ քարոշություն։ Տիկին Թումանյան, երեք իմ քայլը պատգամավորներից Ծովինար Վարդանյանը հարցազրույցում ասաց, մեջբերում եմ. ժողովրդի ձայնը երբևէ չի կարող որևէ միջազգային պատժամիջոցի տակ հայտնվել, և ժողովրդի ձայնն է որոշիչ, և օրենքներն ու սահմանադրությունն առ ոչինչ են, երբ կա ժողովուրդը։ Իրավական անհրաժեշտություն, այո, օրինակներից մեկը, մարդ որը, այսինքն սա նշանակում է, որ ցանկացած, չգիտեմ, խախտում, իրավախախտում, սահմանադրության տապալում, եթե ժողովուրդը ուզում է, ուրեմն պետք է դա լինի, այդ նշանակումը չհասկանալ ինչ է նշանակում ժողովուրդ և ժողովրդի կամ արտահայտում, նշանակում է մանիպուլյացիա, այդ նշանակում է էմոցիոնալ խախտ, որպեսզի հասարակությանը ցույց տալ, որ մենք այնքան ենք կարևորում ձեր կարծիքը, իսկ ձեր կարծիքին ընդդիմանում են անգամ միջազգային կառույցները, որ ոչ մեկին չենք լսում, բայց ձեզ ընդհանրաչ ենք գնում։ Սա ակնհայտ մանիպուլյացիա, մարդիկ դա շատ լավ հասկանում են, շատ լավ են հասկանում, որ այսօրվա դրությամբ ամբողջ այդ պատասխանատվությունը փորձում են դնել իրենց վրա, որովհետև հավաքական ժողովուրդը չի կարող կրել անհատական պատասխանատվություն հակաօրինականության համար։ Եվ ինչպես կվարվի ժողովուրդը դες։ Ես դժվար թե կանխատեսում անեմ, չեմ։ Ես իրավունք չունեմ ժողովրդի անունից խոսելու, ես դա հասկանում եմ։ Եվ դեռ հաշվի առնելով այն տրամադրությունները, որոնք այսօր մարդիկ ունեն, ինչ որ բան կանխատեսել հնարավոր չէ։ Ես կարծում եմ, որ կանխատեսելի է որոշակի ապաթիա, այսինքն ոչ թե գնալ եւ ասել ոչ կամ այո, այլ ավելի շատ ու դա միշտ է եղել, դա միայն այսօրվա հատկանիշ չէ։ Որոշակի ապաթիա կա և որոշակի անտարբերություն կա, մարդիկ դժվար թե մեծամասնությունը վեր գնա քվեարկի ու և որոշի ցույց տալ իր կամքը, որովհետև եթե դա չի անդրադառնում մարդու կենսակերպի վրա և չի անդրադառնում իր սառնարանի կամ իր գրպանի պարունակության վրա, մարդիկ դժվար են նախաձեռնող լինում այս պարագայում, իսկ սա մի հարց է, որ իրենց համար ընդհանրապես հասկանալի չի, ինչի համար է այս ամենը։ Իրանք միգուցե մի որոշակի մասը գնա և քվարկի հանուն Նիկոլի, այսինքն նորից չհասկանալով սահմանադրություն, չհասկանալով օրենք, չհասկանալով հանրակրվե, ընդամենը գնան և քվարկեն հանուն իրենց սիրելի վարչապետի։ Մյուս մասը ընդհանրապես անտարբերը բոլոր այս տեսակներ քաղաքական խաղերի նկատմամբ, և մարդիկ պատրաստ են ինչ-որ քայլ անել և ինչ-որ բան ձեռնարկել միայն այն պարագայում, երբ որ խնդիրները իրենց համար պարզ են, պարզագույն են և կտան կարճ ու արագ արդյունք։ Այսինքն, եթե վաղամյուս օրը հանրակրվեի դրվի ամուսարի հարցը, միգուցե ավելի արագ արձագանք են, քան սահմանադրական դատարանի վերաբերյալ հանրակրվեյով։ Այս և մյուս այլ տարբեր հարցերում, երբ օրինակ պետք է լինում նախագահի կարծիքը, ստորագրությունը, որոշումը, կարծես թե Արմեն Սարգսյանը կաշկանդված է թվում, թե այդպես ուղղակի թվում է։
Մենք խոսում ենք մի ինստիտուտի մասին, նախագահի ինստիտուտի մասին, որը վերջին 2 տարվա մեջ բավականին լուրջ կորուստներ ունեցավ, որովհետև այն հիմնական գործառույթը, որը պիտի ստանձնի երկրի նախագահ, սահմանադրության երաշխավորի եւ պահապան գործառույթը, չիրականացվեց։ Դրա փոխարեն նա սկսեց իրականացնել Հրայր Թովմասյանը եւ համանահդրական դատարանի կազմը։ Եվ խոսել կաշկանդվածության կամ ինչ-որ դրսևորումների մասին մի ինստիտուտի, որը այսօրվա դրությամբ ֆորմալ բնույթ է կրում, ընդ որում եւ օրեզրական սահմանափակումներով ֆորմալ բնույթ կրում եւ զբաղեցրած անձի վարքագծի տեսանկյունից է ֆորմալ բնույթ կրում, մենք դժվարանում ենք խոսել որևէ նախաձեռնողականության մասին այս պարագայում, անգամ եթե ինչ-որ օրենքներ այնուամենայնիվ ուղարկվում են սահմանադրական դատարան, իդեպ այդտեղ էլ կա որոշակի կազուս, որովհետև եթե դուք պատրաստում եք ծրել այս ՍԴ-ն, ինչի եք շարունակում մինչ օրս ուղարկել ինչ-որ բաներ սահմանադրական դատարանի քննարկման։ Եվ ինչու՞։ Դե, որովհետև նորից մենք երկրի ստանդարտների հետ գործում ենք, որտեղ որ պետք է ՍԴ-ն մեզ հարմար է, մենք ուղարկենք այդ օրենքները, որտեղ պետք չէ եւ հարմար չէ, չենք ուղարկի ու ընդհանրապես կլուծարենք։ Դերևս նույն բանը եւ այս պարագայում, որովհետեւ երբ որ պետք է նախագահը կստորագրի, երբ որ պետք չէ, չի ստորագրի, լիովին հարմար թեկնածու այս պարագայում Նիկոլ Փաշինյանին հարմար։ Անփոփելով մեր զրույցը եւ ընդհանրապես այս իրավիճակը, որն այսօր ունենք երկրում, ի՞նչ իրավիճակ ունենք խորհրդարանում։ Կարելի է ասել, որ այսօր ճգնաժամը, իրական ճգնաժամը ոչ թե սահմանադրական դատարանում է, այլ ազգային ժողովում։ Այո, կարող ենք ասել, եւ սա պարլամենտարիզմի ոչ թե master class է, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը, այլ վաղճանը, որովհետեւ պարլամենտարիզմը ենթադրում է բազմակուսակցականություն ոչ թե ֆորմալ գրանցված, այլ որոշումների կայացման մեջ՝ կոալիցիաներ, փոխպայմանավորվածություններ, հակակշիռներ, զսպումներ, իրականության պահպանում անշուշտ այդ ամենը պետք է լինի իրավականության սահմաններում։ Այս ամենը մենք չենք տեսնում։ Մենք տեսնում ենք միահեծան կառավարում, մենք տեսնում ենք իշխանական բոլոր ճյուղերի կենտրոնացում մեկ մարդու ձեռքում, մենք տեսնում ենք սուպեր վարչապետական համագարքի էլ ավելի ուրճացում, արդեն դուրս է եկել ինձ սահմաններից, որը որի սկզբանե ստանձնել էր 18 թվականին, մենք տեսնում ենք պետական հենքի կազմականդում, եւ դա անում է Նիկոլ Փաշինյանը, որը եկել է իշխանության ժողովրդավարության սիրո եւ թավիշի հիման վրա, տարածելով եւ հրահրելով ժողովրդին հակաօրինական գործողությունների, տանելով բախումների, ինչպես դա արեց 2008 թվականին, տարավ բախումների եւ արյունահեղության, շարունակում է ժողովրդին օգտագործել իր շահերը սպասարկելու համար, նորից տանում է մարդկանց օրինախախտումների եւ նորից իրենցով պաշտպանվում վահանի պես սեփական պատասխանատվությունը հասարակության վրա լուծելով։ Շնորհակալ եմ զրույցի համար։